Դու պետք է կյանքում տրամադրված լինես հաջողակ լինելու։ Դու պետք է քո մտքերով անընդհատ մտածես այդ պոզիտիվի ու այդ հաջողակ լինելու մասին։ Սիրով ողջունում եմ բոլորիդ։ Այսօր մի անկրկնելի օր է, որին ես երկար եմ սպասել։ Իմ այսօրվա հյուրը շատ տաղանդավոր մի մարդ է, ով բոլորիս հայտնի Դոմինո հումորային սիտքոմում է նկարահանվել։ Բայց նախև առաջ նա հայկական շոու-բիզնեսում հայտնի է որպես սիրված երգիչ և ունի բազմաթիվ հրաշալի տեսահոլովակներ։ Վստահ եմ, արդեն իսկ գուշակեցիք, թե ով է նա, իսկ նրան տեսնելու համար մնացեք մեզ հետ։ Այո, այո, ճիշտ եք գուշակել։ Հեքիաթ ֆիլմի այսօրվա հյուրն է սիրված երգիչ Նարեկ Բավեյանը։ Այսօր նա մեզ հետ կկիսվի իր կյանքի փորձով, ինչպես նաև կիմանանք նրա մասին շատ նոր ու հետաքրքիր տեղեկություններ։ Մինչ մեր զրույցը սկսելն ասեմ, որ մենք գտնվում ենք Friends House հակասրճարանում, վայր, որտեղ վճարում ես միայն ժամանակի համար։ Friends House-ում դուք կարող եք կարդալ գրքեր, խաղալ խաղեր, օգտվել անսահմանափակ սուրճից, թեյից ու քաղցրավենիքից։ Սրահները հարմար են հանդիպումների, տրեյնինգների, կոնֆերանսների անցկացման, ինչպես նաև ֆրիլանս աշխատանքի կամ էլ ուղղակի ընկերական հանդիպումների համար։ Friends House, այստեղ դու տանն ես։ Ողջույն սիրելի Նարեկ, շնորհակալ ենք, որ այսօր այստեղ եք Հեքիաթ ֆիլմի եթերում, հուսով եմ լավ եք։ Բարև Միլենա ջան, իհարկե լավ եմ։ Ես էլ շատ ուրախ եմ, որ քեզ հյուրընկալվում եմ այսօր, հուսամ դու ես լավ։ Շնորհակալություն, ես նույնպես լավ եմ։ Սիրելի Նարեկ, եկեք սկսենք ամենասկզբից։ Դուք փոքր տարիքից եք ցանկացել դառնալ երգիչ, թե դա որոշել եք ավելի հասուն տարիքում։ Երգիչ լինելով, ձեր ընտանիքի մեծերից մեկի գործն եք շարունակում, թե ձեր հարազատների շրջանում միակ արվեստագետն եք։ Ոչ, ընտանիքումս ոչ ոք չկար, որ երգում էր, և առհասարակ երաժիշտների ընտանիքում չեմ մեծացել, այնպես որ ինձ համար էլ է հանելուկ, թե ինչ եմ ես երգել։ Երգել եմ շատ վաղ տարիքից, մանուկասակից։ Գիտես Միլենա, ես երևի թե չեմ էլ կարող կոնկրետ տարիքը հիշել, ասել այ օրինակ 4 տարեկանից կամ 7 տարեկանից, որտեվ ես ինչ հիշում եմ ինձ, ես երգել եմ, երգի մեջ եմ եղել։ Միայն կարող եմ ավելի հստակ ասել, որ արդեն 9 տարեկանում Վեդի քաղաքում, որտեղ որ ես ծնվել եմ, ազգագրական երգի խմբակ էի այցելում և արդեն մեներքիչ էի 9 տարեկան ասակում։ Շատ դժվարությունների միջով եք անցել, թե ձեզ հեշտ է տրվել այս մասնագիտությունն ու ձեր ոլորտում կայանալը։ Դժվարությունների միջով շատ եմ անցել, միանշանակ, ես չեմ կարծում, թե ինչ-որ բան հեշտ է տրվում այս կյանքում, ամեն ինչի համար պետք է պայքարել, ամեն ինչի համար պետք է շատ-շատ աշխատել։ Միգուցե հեշտ է տրվում տաղանդը, որի վերուստ տրվում է Աստծո կողմից, բայց եթե դու կյանքում չպայքարես և չաշխատես, քո տաղանդի վրա էլ, քո նպատակների համար, մանավանդ երաժշտության մեջ, մանավանդ շոու-բիզնեսի մեջ, երգարվեստում, կարծում եմ նույնչափ հեշտ էլ, ինչքան որ տրվելան, նույնչափ հեշտ էլ կկորցնես քո տաղանդը ու շնորհքը։ Այնպես որ, այո, շատ դժվարությունների միջով եմ անցել, մինչև այսօր էլ շարունակում եմ անցնել ու կարծում եմ, որ դա միայն ինձ մոտ չի, այդպես, շատ ու շատ իմ գոհեկաներն էլ, ես տեսնում եմ, թե ինչպես են ամեն օր շատ ծանր, դժվար աշխատանք տանում, որպեսզի պահեն իրենց ձեռք բերածը և ավելի մեծացնեն ու բազմապատկեն իրենց նվաճումները։ Երգիչ դառնալու համար որտեղ եք սովորել և ինչ պարապմունքների հաճախել։ Երգչի համար կրթությունը ավարտ ունի, թե նա անընդհատ պետք է շարունակի սովորել և աշխատանք տանել իր ձայնի վրա։ Շատ կարևոր է, շատ լավ կլինի ու ցանկալի է, որպեսզի եթե կան մարդիկ, ովքեր ուզում են երգեն, զբաղվեն երաժշտությամբ, անպայման հնարավորության դեպքում նաև երաժշտական դպրոց այցելեն ու տիրապետեն որևիցե գործիքի, դա շատ օգնում է և չի խանգարի հաստատ։ Ես միջնակարգ դպրոցին զուգահեռ այցելել եմ նաև երաժշտական դպրոց, ջութակի դասարան, 7 տարի սովորել եմ, դրան զուգահեռ այցելել եմ արդեն երգի խմբակներ, վոկալի դասերի,
Հետագայում արդեն երբ որ 12 տարեկան էի, գնացի Դորեմի մրցույթ փառատոն կար այն ժամանակ, համահայկական երիտասարդական մրցույթ փառատոն կար, գնացի մասնակցեցի այդ փառատոնին եւ սկսեցի սովորել Նադեժդա Սարգսյանի մոտ, որից հետո ընդունվեցի երկիպետական թատրոն Արտուր Գրիգորիչի մոտ, հիմա արագ-արագ, ասենց կարճ-կարճ եմ ասում իմ անցած ճանապարհը, բայց եթե բացենք, ահագին պատմելու բաներ կլինի, կարող է այսօրը չհերիքի մեզ։ Դրանից հետո գնացի բանակ, ծառայեցի, վերադարձա եւ ընդունվեցի Երևանի Կոմիտասի անվան պետական կոնսերվատորիայի էստրադային ջազային երգի ֆակուլտետ։ Ավարտելուց հետո մինչ օրս էլ աշխատում եմ ինքս ինձ վրա։ Դա երբեք չի ավարտվում։ Կարծում եմ երևի թե չկա այդպիսի մասնագիտություն, որ ինչ որ մի օր մեկը ասի վերջ, ես այլևս անելիք չունեմ։ Դա նշանակում է, որ մարդը տվյալ բնագավառում սպառվել է ուղղակի։ Իսկ եթե չի սպառվել, ուրեմն միշտ ամբողջ կյանքի ընթացքում կա աշխատանք տանելու, կա կատարելագործվելու, քո մասնագիտության մեջ ինչ որ նոր նրբություններ մանգալու, գտնելու եւ ինքդ քեզ զարգացնելու աշխատանք միշտ կա։ Հարգելի Նարեկ։ Այո։ Հարգելի Նարեկ։ Այո։ Ինչ խորհուրդներ կտաք ապագա երգի երգչուհիներին։ Ձայնի մշակումից բացի սկսնակներն ինչերի վրա պիտի ուշադրություն դարձնեն եւ աշխատանքներ տանեն պրոֆեսիոնալ երգիչ դառնալու համար։ Մի շատ կոպիտ ասացված կա, որ հիմա երևի թե ես կասեմ, ոչ մեկին չեմ ուզում նեղացնել, բայց ասում են էշն էլ ձայն ունի։ Բացի վոկալից, բացի իրենց ձայնը հզորացնելուց ու իրենց ձայնի վրա աշխատելուց, պետք է որպես մարդ իրենց զարգացնեն։ Ինչ խորդ կտամ, որպիսի սահմանափակ չնայեն կյանքին ու աշխարին, որպիսի չմտածեն, որ իրենք երկիչ են ու դրանից ավել իրենց բան պետք չի։ Իրենց հետաքրությունների շրջանակը պետք է մեծացնեն։ Երկիչը իր մասնագիտության բերումով շփվում է շատ ու շատ մարդկանց հետ, շատ-շատ լայն զանգվածների հետ, ու շատ ավելի հաճելի է ու պատվաբեր է երկչի համար, երբ որ այդ շփման ընթացքում ինքը որպես մարդ, որը հետաքրքիր զրուցակից է նաև, ոչ միայն երգել գիտի կամ ձայն ունի, կարողանում է իրան արդարացնել որպես հետաքրքիր զրուցակից։ Ինչ է պետք, պետք է շատ, ինչի՞ չէ, նաև գրքեր կարդալ, ամեն կերպ պետք է կարողանան իրենց մտահորիզոնը ավելի մեծացնեն, նայնացնեն, հարստացնեն, ֆիլմեր նայեն, գրքեր կարդան, զարգացնեն իրենք, որովհետև երբ որ երգիչը նաև զարգացած է, դա արտահայտվում է նաև բեմում իր կատարողականի վրա։ Հանդիսատեսը զգում է, որ նա խորքային ավելի հոգով ու մտքով շատ ավելի խորքային զգում է, թե ինչ է երգում, որտեվ երգի ինչից է բաղկացած, երաժշտությունից եւ բառերից, խոսքից։ Երբ որ դու զարգացած մարդ ես, դու այդ խոսքը միգուցե չկարողանաս ամբողջությամբ տեղ հասցնել, որտեվ դու կարող երգես ինչ որ մի բարդ թեմայից, քեզ կարող է վստահեն ինչ որ մի երգ, որը ինչ որ խորը բարդ թեմա է իրանից ներկայացնում, օրինակ հայրենիք, օրինակ զինվոր, մայր, սեր, սերն էլ խորը ու բարդ թեմա է, հեշտ թեմա չի սերը կյանքում։ Այսինքն, եթե դու ինքը դատարկ մարդ ես, դու այդ երգը այդպես դատարկել կներկայացնես, ուղղակի կասես, ի՞նչ լավ ձայն ուներ, բայց տեղ չհասցրեց, հոգուս չդիպավ իր երգը։ Այնպես որ խորհուրդ կտամ, որպեսզի զարգացած մարդ լինեն նաև։ Պարզ է։ Ձեր երգերն ովքեր են գրում եւ արդյոք երգահաններին նախապես ասում եք, թե ինչպիսի երգ եք ուզում կատարել։ Իհարկե, եթե աշխատում եմ երգահանների հետ, ասում եմ, թե երաժշտությունը գրողին եմ ասում ոճային ինչպիսին կուզեի, թե խոսքերով, որ պետք է գրի, եթե ունեմ ինչ-որ մտահղացում, որ ուզում եմ կոնկրետ, չգիտեմ, ինչ-որ մերժված սիրո մասին երգ եմ ուզում այդ պահին, օրինակի համար, բայց քանի որ հիմնականում ես եմ գրում իմ երգերը, քարիք չի լինում ինչ-որ մեկին դիմելու, ինչ-որ բան ասելու, ու վերջին ժամանակաշրջանում լինում է հենց այնպես, որ արհեստական չեմ էլ հորինում արդեն ինչ թեմայի շուրջ կուզեի մի
այդ ժամանակահատվածում դա կարող է լինի վերջին 1 ամիսը, 3 ամիսը, վերջին ժամանակահատվածում իմ ապրած կյանքը, իմ տեսածը, միգուցե ես ինչ-որ բանի ականատես եմ եղել, ինչը ազդել է շատ ինձ վրա, միգուցե ինչ-որ ֆիլմը ազդել շատ ինձ վրա, այդպես ինչ-որ ինչը ինչ-որ հետ կա թողում, ինչից ազդվում եմ, այդ թեմայի շուրջ սկսում եմ ստեղծագործել։ Ինչպես եղավ, որ ստացաք հրավեր նկարահանվելու Դոմինո հումորային սիտքոմում, որտեղից են գալիս ձեր դերասանական ունակությունները։ Դերասանական ունակությունների համար երևի թե ամենաշատը պետք է շնորհակալություն հայտնեմ Արտուր Գրիգորիչին, որովհետև Երկի պետական թատրոնում աշխատելու ժամանակահատվածում մեծ դպրոց անցա, Երկի պետական թատրոն, հենց անվանումը ինքը իրենից արդեն ենթադրում է, որ թատրոն, ուրեմն այնտեղ ոչ միայն երգում են, այլ նաև երաժշտական ներկայացումներին մեջ են ներգրաված։ Այսինքն Երկի թատրոնում աշխատելուց մենք երգում էինք և զուգահեռ նաև ներկայացում էինք խաղում, երաժշտական ներկայացումներ։ Եվ աշխատելով Արտուր Գրիգորիչի հետ շատ-շատ մեծ բազա ունեցա այդ առումով։ Հետագայում կոնսերվատորիայում ևս նաև վոկալիստները ունենում են նաև դերասանի վարպետության դասընթացներ։ Ու արդեն այդ ամեն ինչ ինձ շատ օգնեց ու օգտագործեցի Դոմինոյում, բնականաբար տեղում էլ կային պրոֆեսիոնալ մարդիկ, թե ռեժիսորը, թե դերասաններ, ընկերներ, ովքեր իրենց խորհուրդներով միշտ շատ օգնում էին, որոնց էլ շնորհակալ եմ բնականաբար։ Ինչպես եղավ, որ հրավիրեցին, այդ որ ասում էի մի քիչ առաջ նախորդ հարցը, որ մարդ պետք է հետաքրությունների մեծ շրջանակ ունենա։ Իմ հետաքրությունների շրջանակներից մեկ ինձ օգնեց, որպեսզի ինձ հրավիրեն Դոմինո սիտքոմ։ Եթե դու ուշադիր ես եղել Դոմինո սիտքոմում Նորիկի կերպարը, ում ես մարմնավորում էի, Նորիկի կերպարը ինքը մարզված տղա էր ու մարզասրահի մարզիչ էր մարզասրահում։ Ինձ օգնեց սպորտը, իմ հետաքրություններից մեկն էր սպորտը, ես այցելում էի մարզասրահ, պարապում էի, իրենց այդ ժամանակահատվածում պետք էր այ այդ կերպարի ինչ-որ մեկը, ով ունենար մարզված մկաններ, որպեսզի համապատասխաներ այդ դերին։ Եթե ես չզբաղվեի սպորտով, եթե ես չայցելեի մարզասրահ, եթե դա իմ հետաքրություններից մեկը չլիներ, ես հաստատ Դոմինո սիտքոմում շանս չէի ունենա ներգրավված լինելու։ Կարանտինը և նմանատիպ դժվարին իրավիճակները ինչպես են անդրադառնում երգչի կարիերայի վրա։ Ինչպես է ձեզ հաջողվում հաղթանակած դուրս գալ բոլոր դժվարություններից և միշտ այդպես փայլել։ Նախ ուզում եմ ասել, վայ այդ կարանտինի, ինչն եմ ասել ես։ Կարանտինը կարծում եմ, որ որոշ բնագավառների վրա շատ-շատ ծանր ազդեց և հենց երկարվեստը, շոու բիզնեսը են բնագավառներ, որի վրա թերևս ամենա շատ տուժած բնագավառներից մեկը, որի վրա ամենա շատ ազդեց, վատի մաստով ազդեց։ Կյանքում ևս մեկ շատ կարևոր հատկություն երևի թե պետք է ունենա մարդը, դա համբերերը լինա, համբերությունը, շատ դժվար բան, շատ։ Ինչպես հաջողվեց հաղթահարել, կարծում եմ համբերելով, համբերելով և թե ժամանակը անիմաստ չկորցնելով, որովհետև ես այս ամբողջ ընթացքում էլի շարունակել եմ աշխատել ինքս ինձ վրա, համարյա ամեն օր ձայնավարժություններ անել, իմ երգերը վերհիշել, կրկնել, նորից երգել, որպեսզի մնամ ֆորմայի մեջ, ոնց որ ասում են, որովհետև համարյա 1 տարի չաշխատելով շատ հեշտ է կորցնել քո հմտությունները մասնագիտական։ Այդպես համբերեցինք, կարծես թե հաղթահարել ենք արդեն, կարծես թե, չեմ ուզում, արդեն վախենում եմ հաստատ ու հստակ բան ասել, որովհետև Աստված գիտի թե վաղը ինչ կլինի, նորից կշարունակվի, չի շարունակվի, նորից սահմանափակումներ, Աստված տա որ չլինեն, Աստված տա որ ամեն ինչ լավ լինի, բնականոն կյանքի հունը գնա, մենք էլ աշխատենք ու ապրենք մեր նորմալ կյանքով։ Պարը դեր ունի ձեր կյանքում։ Օ, պարը շատ գեղեցիկ, իհարկե, շատ գեղեցիկ դեր ունի իմ կյանքում ու շատ գեղեցիկ հուշեր արտնացնում իմ կյանքում։ Ես որ ասեմ, պրոֆեսիոնալ զբաղվել եմ պարով, ոչ, մասնագիտությունից ելնելով բնականաբար պետք է եղել ինչ-որ շարժումներ անել, շարժումներ սովորել, բայց շատ ճկուն ու ճարպիկ չի մարմինս այդ առումով, պարելու համար պետք է շատ ճկուն մարմին ունենալ։ Ես միգուցե ունեմ ավելի ուժեղ մարմին, բայց այստեղ ուժը չի կարևոր, այլ ճարպկությունը, ճկունությունը։
Բայց Parallel Armenia TV-ին ժամանակին ուներ պրոյեկտ Երբ Պարում են Աստղերը։ Parallel այդ պրոյեկտում ես գնացի միջև ֆինալ իմ զույգի հետ մենք Պարում ենք լատինոամերիկյան պարեր։ Զարմանալիորեն ինչ որ սկսեց այդ ամեն ինչը ինձ հեշտ դրվեց ու վատ չէր ստացվում։ Ու Եզրափակիչ փուլում հաղթող ճանաչվեցինք։ Ու ստացա մրցանակ շրջագայություն Իսպանիա։ Այնպես որ պարը պատկերացնում ես, ինչ գեղեցիկ հուշեր արտնացնում։ Պարելով ես գնացի մեկ շաբաթ Իսպանիա շրջագայելու։ Առհասարակ հեշտ եւ արագ եք սովորում պարերը։ Ոչ այդքան, բայց չէի էլ ասի, թե շատ դժվար է ինձ տրվում։ Նույն տեսահոլովակների համար, որ պետք է լինում, ասենք, այդ խարիոգրաֆները գալիս են, պար են դնում, պարուսուսներով, որ պարը դնում է, չեմ կարծում, թե իրենց շատ եմ չարչարում։ Նորմալ։ Հիմա միգուցե ավելի դժվար, բայց այն ժամանակ, երբ որ պրոյեկտին էի մասնակցում, արդեն ընկել էի հունի մեջ, երբ որ մի բանով սկսում ես զբաղվել, կարող ես սկզբում քեզ դժվար տրվի, բայց հետո դե ամբողջ պրոյեկտի ընթացքում մենք երևի թե ասենք 10 պար դրեցին, 10 պար պարեցին։ Երրորդ, չորրորդից հետո արդեն քեզ սկսում ավելի հեշտ ընկալելի դառնալ այդ ամենը, ու շատ արագ ես ըմբռնում ու ամեն ինչ ավելի արագ ես անում։ Հիմա էլի հետ եմ վարժվել, կարծում եմ հիմա դժվար կսովորեմ։ Կպատմեք, թե ձեր ազատ ժամանակն ինչով եք սիրում լցնել։ Այ շատ-շատ բաներով, ֆիլմեր եմ շատ սիրում նայել։ Սիրում եմ կրակել, ու բավականին լավ է դա ինձ մոտ ստացվում։ Հրաձգարան գնում եմ ու այնտեղ կրակում եմ։ Գիրք եմ կարդում, ընկերներիս հետ եմ հանդիպում, շատ սիրում եմ հանդիպել, նստել, զրուցել, միգուցե նարդի խաղանք, այսպես, միգուցե մեկ այլ խաղ ինչ-որ նստենք ընկերներով խաղանք։ Դե, իհարկե, ամենասիրածս զբաղմունքը, դա երևի թե զբաղմունք էլ չէ, հասի կյանքիս իմաստն է, դա տղայիս հետ խաղալն է, տանը իր հետ շփվելն է, այդպես։ Ունեք այլ մասնագիտություններ, որոնց մասին մեր հեռուստադիտողները չգիտեն, հասուն տարիքում նոր մասնագիտություններ սովորելու մասին, ինչ կարծիք ունեք դուք։ Այ շատ լավ եմ դրան վերաբերվում, շատ դրական ու նախանձում եմ, այսպես ասեմ, իրոք նախանձում եմ մարդկանց, ովքեր ունեն մի քանի մասնագիտություն, կարողանում են ժամանակ գտնել, տրամադրել, որպիսի ձեռք բերեն եւս մեկ մասնագիտություն կամ եւս երկու, ինչի՞ չէ։ Ուղղակի ինքս համարում եմ, որ եթե զբաղվում ես մի բանով ձեռքս բերում մասնագիտություն, մեկը պետք է լավ զբաղվես, երկուսն ես երկուսով էլ պետք է հավասարաչափ լավ զբաղվես։ Եթե ձեռքս բերում մասնագիտություն, ու դու այդ մասնագիտության մեջ պետք է լինես արհեստավոր, նվիրվես, ցավոք սրտի ժամանակս չի հերիքել, չի ներել, որպեսզի ես ունենամ երկրորդ մասնագիտությունը, անգամ եթե ձեռք բերեի ունենա երկրորդ մասնագիտություն, վստահ եմ, որ ինքը երկրորդ պլանում էր լինելու, այդքան շատ ժամանակ չէի տրամադրելու ես այդ մասնագիտությանը, իսկ եթե ինչ-որ մի բանով չես զբաղվում, ժամանակի ընթացքում քիչ-քիչ կորցնում ես։ Դա ոնց որ լեզու սովորելն է։ Պարապում ես անգլերեն, օրինակի համար, սովորում ես, բայց եթե ժամանակի ընթացքում չես շփվում ոչ մեկի հետ այդ լեզվով, սկսում ես նորից մոռանալ քո պարապած ու քո սովորած անգլերենը։ Շատ եմ ափսոսում, որ չունեմ մեկ այլ մասնագիտություն եւս, որով կարող էի զբաղվել, բայց միևնույն ժամանակ հասկանում եմ, որ ժամանակը չէր ներելու ու այդ մասնագիտությունը դառնալու էր ինչ-որ թերի բան։ Սիրելի Նարեկ, Հեքիաթֆիլմ բլոգը ձեզ համար պատրաստել է անակնկալ նվերներ։ Շատ լավ, սպասում եմ։ Ուրա։ Այս բուժիչ եւ զարմանահրաշ Նարեկ գիրքը ձեզ ենք նվիրում My Book Store Արցանց գրախանութի կողմից, որն իրականացնում է գրքերի անվճար առաքում Հայաստանի Հանրապետության ողջ տարածքում։ Շնորհակալ եմ շատ, Նարեկը իր հրաշագործ գիրք է, եւ հիմա որ նվիրում եք ու ասեցիք, ես զարմացա, թե ինչու ես չունեի մինչ այս տանը, ու վստահ եղեք, որ շատ կարևոր տեղ է գրավելու իմ տան մեջ ու ինձ հետ է լինելու միշտ։ Շնորհակալ եմ։ Ձեզ ենք նվիրում նաև Փայտյա անվանական հուշանվեր կետ.am ընկերության կողմից, որը զբաղվում է փայտյա իրերի, օրգանական ապակու, կաշվի եւ այլ նյութերի լազերային հատմամբ եւ փորագրմամբ։ Շնորհակալ եմ։ Շատ գեղեցիկ է։
Ընտանիքի առողջության ծառ Նարեկ Բավեյանին սիրով հեքիաթ ֆիլմ։ Շատ շնորհակալ եմ։ Մեր նկարահանման աջակցելու համար խորին շնորհակալություն ենք հայտնում Friends House հակասրճարանին։ Այստեղ դուք կարող եք կարդալ գրքեր, խաղալ խաղեր, օգտվել անսահմանափակ սուրճից, թեյից ու քաղցրավենիքից։ Սրահները հարմար են հանդիպումների, տրեյնինգների, կոնֆերանսների անցկացման, ինչպես նաև ֆրիլանս աշխատանքի կամ էլ ուղղակի ընկերական հանդիպումների համար։ Դե ինչ, շարունակենք մեր զրույցը։ Շարունակենք։ Սիրելի Նարեկ, մեր հաղորդման երկրորդ մասում կուզեմ, որ մի փոքր խորհենք կյանքի և աշխարհի մասին։ Ինչ եք կարծում, ինչից են մարդիկ չարանում։ Կան արդյոք բարի և չար մարդիկ, թե իրավիճակներն են պահի տակ նրանց փոխում։ Մենք անցանք արդեն փիլիսոփայության, ոնց հասկանում եմ, խորը փիլիսոփայական բաներից ենք խոսելու։ Բայց որ պատասխանեմ հիմա այդ հարցին, Միլինա ջան, կհասկանաս, քո տարիքում, փորձի, քո տարիքում կարծում եմ մի փոքր դժվար է նմանատիպ խորը թեմաներից խոսելը։ Ինչից են չարանում մարդիկ, վատ բաներից ու չարությունից, որ իրենց հետ տեղի է ունենում այս կյանքում։ Ես չեմ կարծում, թե մարդը չար է ծնվում։ Ես մի քիչ չեմ հավատում այդ թեզին, այսպես ասած։ Ես կարծում եմ, յուրաքանչյուր մարդու մեջ կա ամեն ինչ, քանի տեսակ գիտենք մենք մարդու, որ ինչի առհասարակ մարդը ընդունակ, ինչեր կարող ենք պատկերացնել, այդ ամեն ինչը կա յուրաքանչյուր մարդու մեջ, ուղղակի ըստ իրավիճակի, որոշ մարդկանց մոտ դա արտահայտվում է, կախված իրավիճակից, պահի պահանջից, որոշ մարդկանց մոտ չի արտահայտվում։ Մարդկա այդպես էլ բարի է մնում, որտեվ կյանքը իրեն չի ստիպում, ինքը չի առնչվում այդպիսի սիտուացիաների հետ, իր հետ կյանքում վատ ու չար բաներ տեղի չեն ունենում, դրա համար ինքն էլ չի չարանում։ Բայց նաև մարդիկ կան, որոնք շատ մեծ կամքի ուժ ունեն ու շատ բարի հոգի ունեն, որոնց հետ անգամ եթե կյանքում վատ բաներ են տեղի ունենում, նրանք միևնույնը չեն չարանում, պահում են իրենց մարդ տեսակը։ Ես մի պատմություն հիշեցի այս հարցի հետ կապված, որ մի երիտասարդ տղա անչափահաս գողություն է անում մի խանութից, ու այդ ժամանակ վազքի աշխարհի չեմպիոն մեկը տեսնում է, որ գոռում են «բռնեք գողին, բռնեք գողին» ու վազում է տղայի հետևից։ Ուրեմն տղան վախեցած, որ իրեն հետևից վազում են, որ կարող է բռնեն, այնպես արագ է փախնում, որ վազքի աշխարհի չեմպիոնը չի կարողանում հասնել տղայի հետևից ու բռնել նրան։ Ասած ըստ ինչ է, որ մենք ինքներս չգիտենք, թե էքստրիմալ սիտուացիաներում, երբ որ կյանքը մեզ կարող է կանգնեցնել ինչ-որ շատ բարդ խնդրի առաջ, թե ինչ հնարավորություններ մեր մեջ կա ու այդ պահին ինչ հնարավորություններ դուրս կժայթքի մեզնից ու մենք ինչպիսինը կլինենք։ Վախի առաջ կարող են այնպես փոխվենք, որ դառնանք անճանաչելի այնպիսի արարքների ի վիճակի լինենք, որ մենք ինքներս էլ մեզնից չենք սպասում։ Ոնց որ այդ երիտասարդ տղան, որ այնպես արագ է վազել, որ վազքի չեմպիոնը չի հասել իր հետևից։ Այնպես որ կարծում եմ, որ ամեն ինչ կախված է իրավիճակներից կյանքում, թե մարդուն կյանքը ինչպիսի իրավիճակների դիմաց է կանգնացնում։ Մեկը չարանում է, մյուսը հակառակը հասկանում է, որ պետք չի այդքան էլ չար լինել։ Միջայլոց ես խոսեցի վատից, չարանալուց, նաև ինչիչ է կան դեպքեր, որ լավն էլ, դրականն էլ, բարությունն էլ բերում է հենց նույն լավ էֆեկտին։ Շատ հնարավոր է, որպեսի մարդը լինի չարացած, նեգատիվ տրամադրված, բայց իրեն շրջապատը կամ որևիցե մի մարդ այնքան սեր ու բարություն տա, որ այդ սառույցը ու չարությունը իր մեջ կոտրվի, որ ինքը տեսնի, թե ինչպիսին կարա լինի նաև մարդը ու կյանքը, ու ինքն էլ վերափոխվի ավելի այլ հայացքներով ու ավելի դրական վերաբերվի ու լավ նայի կյանքին ու մարդկանց։ Հասկացա՞ր։ Հա։ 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 Դե լավ։ Դուք ձեր երեխաներին ինչպիսի դաստիարակություն եք տալիս։ Ինչ սպասելիքներ ունեք նրանցից, որքանով նրանք պիտի լսեն ձեզ և որքանով ունենան սեփական կարծիքն ու դիրքորոշումը կյանքում։ Ինչպիսի հայրիկ եք դուք։ Օհ, ինչպիսի հայրիկ եմ ես։ Չգիտեմ, դեռ շատ ճանապարհ ունեմ անցնելու երեխայիս ու հետագայում մոտ ապագայում նաև երկրորդիս, այսպես ասեմ, երեխաներիս հետ, որպեսզի կյանքը ցույց տա, թե ինչպիսի հայրիկ եմ ես։ Ես
հուսով եմ, որ լավ հայրիկ կլինեմ ու տարիներ հետո, երբ որ արդեն իմ երեխաները կլինեն կայուն ու անկախ մեծահասակ մարդիկ, գոհ կլինեն իրենց հայրիկից։ Ես հուսով եմ, որ գոհ կլինեն ու ես լավ հայրիկ կլինեմ այդ տարիների ընթացքում։ Իսկ հիմա կարող եմ ասել, որ ինչպիսի դաստիարակություն։ Գիտես, ես փորձում եմ իմ տղային ու երկրորդ տղաս էլ հեսա շատ շուտով կծնվի Աստված առաջ, ես ազատ եմ թողում իրեն։ Ես իհարկե դաստիարակում եմ, ասում եմ, որպեսի լավը վատից տարբերի, անշնորհքությունը շնորհքից, շնորհքով լինելուց, կուլտուրական լինելուց, դաստիարակված լինելուց տարբերի եւ այլն եւ այլն, բայց մեծ հաշվով ես իրեն շատ ազատ եմ թողում, որպեսի ինքը հետագայում ամբողջ կյանքի ընթացքում երբևիցե չընկճվի, չկոմպլեքսավորվի իր կարծիքը արտահայտելուց, իր տեսանկյունը ունենալուց, որպեսի անկախ մարդ լինի, որպեսի ինչ-որ քայլ անելուց առաջ շատ չկասկածի ու շատ չերկմտի, որովհետև իրականում լինում են շատ շնորհքով մարդիկ, շատ խելացի մտքեր ունեցող մարդիկ, բայց իրենց բնավորության, վախկոտ բնավորության, ոչ այն իմաստով, որ ինքը վախկոտ առհասարակ, որ պշտեսանում, վախենում է, այլ վախենում են արտահայտվեն միտքը, իրենց կարծիքը, դրա պատճառով իրենց լավ միտքը, իրենց հարուստ ուղեղը կարող է մնա հենց իրենց մեջ էլ փակված, միտեղ, որ իրենք կարող էին իրենց դրսևորել, իրենց լավ կարծիքները ու մտքերը արտահայտել, կողա կոմպլեքսավորվեն ու չասեն։ Ես կարծում եմ, երբ որ ծնողը շատ անընդհատ տեղին եւ անտեղին ասում, մի արա, չի կարելի, անընդհատ չի կարելի, չի կարելի, մի արա, նկատողությունները երբ որ շատ անում է երեխայի մոտ, անկախ իրանից ինչ-որ կոմպլեքս է ձևավորվում, որ միշտ ինքը ինչ-որ արտահայտվելուց արդեն, ինչ-որ բան անելուց առաջ պետք է մի հատ հասկանա, իրեն կարելի է, թողում են դանի, թե չէ։ Դա արդեն բերում է այդ իմ ասած վատ կոմպլեքսին։ Ես թողում եմ, որպեսզի ինքը ազատ լինի, ազատ արտահայտվի։ Դրա համար մեկ-մեկ անշնորհ լկստված բաներ ալինում, շատ հաճախ, քանի որ ես իրան ազատ եմ թողնում, բայց ոչինչ, կարծում եմ ավելի լավ այս տարիքում մի փոքր լկստված լինի, քան հետագայում ինքը իրեն որպես մարդ ամաչի դրսևորի ճիշտ։ Այդպես։ Հարգելի Նարեկ, ինչ կասեք մեծերի հանդեպ հարգանքի մասին։ Ինչպիսին պիտի լինի ամբողջ մարդկության պահվածքը մեծահասակների հանդեպ։ Ես անգամ մի երգ ունեմ, մեր մեծերը կոչվում է, որ կրկներ քմբեր մեծերը, մեծերը հարգանքի են արժանի, ով որ մեծի խոսքը լսի, ոտքը կարին չի դիպչի։ Կրկներքի բառերն են, որը ես եմ գրել էլի։ Միանշանակ պետք է հարգել ու գնահատել մեծերի արածը։ Երբևիցե պետք չի ու չի կարելի մոռանալ, թե ինչ են արել մեր պապիկներն ու տատիկները, մեր պապաներն ու մամաները մեր երկրի համար, սկսած երկրից, իրենց աշխատանքով, իրենց նվիրումով, վերջացրած հենց անձամբ իրենց ընտանիքում, իրենց երեխաների համար, թե ինչեր են արել։ Բայց երբ որ այդ երգը գրեցի ու երգեցի, ինձ համար զարմանալի ինչ-որ հարցեր առաջացան, մարդիկ եղան, որ հարցրեցին, բայց գիտես, ամեն մեծ չի, չէ՞, որ հարգանքի արժանի, միգուցե լինի մեծ, ով որ այդքան էլ լավ կյանքով չի ապրել, ինչի չի լինում մեծ, ով իր երեխային թողնում ու գնում։ Ցավոք սրտի, ասի, այո, լինում էլ է, բայց նույն հաջողությամբ, ասի, երբ որ մենք երգում ենք զինվորի մասին ու գովերգում ենք զինվորին, մենք չենք խոսում, չեն դասալիքների մասին, ովքեր թողնում են բանակը ու փախչում են, ասենք ծառայությունից փախչում են, գնում են, հետո դատվում են կամ չեն դատվում, չգիտեմ, եւ այլն։ Ասի, մենք երբ որ խոսում ենք կամ գովերգում ենք սերը, մենք չենք խոսում, չէ՞, այն դավաճանողի մասին, ով իր սիրած էակին դավաճանում գնում է, չգիտեմ, մեկ ուրիշի մոտ։ Նույնն էլ այս դեպքն է, երբ որ մենք մեծի մասին ենք խոսում ու խոսում ենք, որ պետք է հարգել, գնահատել ու սիրել մեր մեծերին, որտեղ իրենք կյանքում մեզ այնքան սեր են տվել, այնքան սեր մեր ծնված այսքան ժամանակից մինչև հիմա էլ տալիս են, որ մենք պարտավոր ենք գոնե դրա մի մասը կարողանալ վերադարձնել։ Երբ որ ես խոսում եմ, ես չեմ խոսում այն վատ երևույթների մասին, որոնք ամեն տեղ են լինում։ Այնպես որ միանշանակ մեծերին պետք է հարգել ու սիրել, բայց շեշտեմ, քանի որ այդպիսի խոսակցություններ լինում են, շեշտեմ, որ մեծերին, ովքեր արժանի են դրանց, իսկ հիմնականում մեծերը, եթե նորմալ ծնող են, նորմալ տատիկ են, պապիկ են, միշտ էլ արժանի են հարգանքի ու սիրո։
կասեք ինչպես ճիշտ ընտրել սեփական երազանքը եւ ինչպես այն իրականացնել։ Ինչ հատկանիշներ պիտի ունենա մարդը իր երազանքն իրականացնելու համար։ Կգիսվեք մեզ հետ ձեր օրինակով։ Շատ պարզ ֆորմուլա կա այստեղ։ Երազանքը ճիշտ ընտրելու ու իրականացնելու։ Շատերը նախ պետք է հասկանա մարդը, թե ինչ է ինքը ուզում ու ինչի մասին է ինքը երազում իրականում։ Որտեվ մանավանդ հիմա մեր օրերում, երբ որ ինտերնետը ամեն ինչ շատ զարգացած ու ամբողջ աշխարհը կարծես մեր հեռախոսի մեջ է, հա, կարող ենք բացել ու տեսնել ամեն ինչ։ Թանկարժեք նավերից սկսած, այդ յախտակոչվածներից սկսած, հա, ծովերում շքեղ կյանքով ապրող ինչ-որ մեծահարուստներից վերջացած մինչև հերոստաստղեր եւ այլն եւ այլն։ Ու այդ ամեն ինչը շատ գայթակղիչ է, ու երբ որ մարդը նայում է, կարող է իրեն թվա, թե ինքն էլ է դրա մասին երազում։ Բայց մարդ պետք է ինքը իր հետ անկեղծ լինի, որովհետև կա մարդ, ով երազում է փոքր ժամանակից, երազում է, որ ինքը պետք է մեքենայի արեստավոր դառնա ու մեքենան էր սարքի։ Ամենաճիշտ երազանքը էտա, երբ որ դու կարողանում ես հասկանալ, դու իրոք ինչ ես ուզում, ինչի մասին ես դու իրոք երազում, որովհետև եթե դա խապկանք է, եթե դա քո երազանքը չի, դու հասնելու ես դրան, միգուցե հասնես դրան ու հասկանաս շատ ուշ, որ փաստորեն դա քեզ ոչ մի բան չի ասում ու չի երջանկացնում առհասարակ, բայց հասնելով ինչ-որ թանկարժեք բաների կամ հերոստաստղի կյանքով ապրելը, բայց այն ինչ-որ դու իրոք երազում էիր, որ դու պետք է մեքենայի շարժիչի լավ մասնագետ դառնաս ու լավ մեքենա սարքես, այդ մեքենայի շարժիչները դու սարքես, ունենաս լավ ընտանիք, աշխատես քո գումարը լավ, նորմալ աշխատես, ինչու ոչ, քո հալալ քրտինքով գնաս տուն ու երեկոյան շատ երջանիկ լինես քո ընտանիքի գրկում, այդ էր փաստորեն քո երազանք, ու դու դրանով երջանիկ ես։ Այսինքն, ասածս ինչա, որ պետք չի խապնվել սուտ ու դատարկ երազանքներով, որ դա ձերն է, պետք է ինքները ձեր առաջ ազնիվ լինեք, մարդը պետք է ազնիվ լինի ինքը իր առաջ ու հստակ գիտակցի ինչի մասին է ինքը երազում, հստակ գիտակցի։ Դա կարողանա կյանքում ամենահասարակ բանը, բայց եթե ինքը զբաղվի դրանով, եթե դա ինքը իրականացնի, ինքը կլինի երջանիկ։ Մեր հեռուստադիտողներին շատ հետաքրքիր կլինի իմանալ, թե ինչու հետո ինչ։ Թե ինչու են հայտնի մարդկանցից շատերը հեռավորություն պահպանում իրենց երկրպագուններից, անգամ նրանց նամակներին չեն պատասխանում, ինչի համար է այդ վարքագիծը և արդյոք դա կապ ունի աստղային հիվանդության հետ։ Միգուցե ինչ-որ մեկի հետ կապ ունի աստղային հիվանդության հետ։ Ես կսկսեմ, որ ասեմ, չկա նմանատիպ երևույթ, չէ, լավ էլ կա, շատ մարդկանց մոտ կա աստղային հիվանդություն։ Բայց միգուցե նաև շատ պրիմիտիվ հասարակ բաների հետ կապ ունի, օրինակ ժամանակը չէ երիկի, որպեսզի բոլորին պատասխանեն, օրինակ։ Մանավանդ հիմա նամակը այնպես չի, որ սենց նստում գրում են, հա, որ ասես փոստատարը միջև բերի 10 հատ նամակ ամսվա կտրվածքով, եւ նամակը կարող է էլեկտրոնային գա ու գա, չէ՞, հարյուրներով, հազարներով անդադար ամեն րոպե կարող է գա, այնպես որ մարդը կարող է իրոք ի վիճակի չլինել։ Շատ ու շատ բաներ պետք է հաշվի առնենք, որ այդ նույն երկիչը, նույն հեռուստաստղ դերասան կլինի կամ ինչ, մարդը կենթանի մարդամիս ու արյունից տրամադրություն ունեցող, հոգի ունեցող, որը կարող է ուղղակի չուզենա ինչ-որ բանի պատասխանի, որը կարող է ուղղակի պահի տակ չուզենա ինչ-որ մեկի հետ շփվի, տրամադրություն չունենա եւ այլն եւ այլն։ Այդ տարբերակն էլ պետք է հասկանանք։ Բայց կարծում եմ, որ հնարավորության սահմաններում եւ իհարկե եթե բովանդակությունը հաճելի է ու ոչ մի տհաճ բան չկա, կարծում եմ, որ եթե դժվար չի, կարելի է նաեւ պատասխանել երկրպագուներին։ Հեռավորության հետ կապված, գիտես, միշտ հեքիաթը ինչի համար է հետաքրքիր, հեքիաթը ինչով է հեքիաթ, որ ինքը հեքիաթ է ու մի անհասանելի, մի սենց երևակայական աշխարհա, չէ՞։ Դու պատկերացնում ես, որ հեքիաթը լիներ քո ամենօրյա առօրյա կյանքը, արդյոք այդ հեքիաթը կլիներ նույնչափ հետաքրքիր, ինչ որ ինքը կա իրականում։ Պատկերացրա, դու հեքիաթը ինչի մասին ես կարդացել, միգուցե հիմա այդ տարիքից արդեն դուրս ես գալի, որպեսի հեքիաթներ կարդաց, բայց օրինակը հավատա մեծերի վրա էլա, որովհետև հիմա քեզ համար նայել քո ամենասիրած երգչուհին, ասա, ոչ պարտադիր է հայ, Լիլիթ Հովանեսյանը, օրինակ Լիլիթ Հովանեսյանը հայ, ավելի լավ, ինչ որ չափով հեքիաթ չի քեզ համար տեսնել, այն ինչ որ կատարվում է իր կյանքում,
իր գործունեությունը բեմը, չէ, բայց հեքիաթ ասելով հասկանում ես լավ իմաստով, հեքիաթ չի, ինչ որ դու նայում ես իր ելույթները, շորերը, չէ, այդ պրինցեսայի շորեր ոնց որ լինի, սաղճող կոստյումները, բեմի ելույթները, ձայնը, երգելը, բան, ու երբ որ այդ հեքիաթը դառնում է սովորական, քեզ շատ մոտ ու ամեն օր քո կյանքի առօրյայի մի մասը, հավատա ցանկացած բան, ցանկացած բան, դառնում է սովորական ու դառնում է ոչ այդքան հիացմունքի առարկա։ Դրա համար ես կարծում եմ, որ ինչ որ չափով լինել անհասանելի, ինչ որ չափով լինել առեղծվածային, ինչ որ գաղտնիք ունենալ, ամբողջությամբ բաց չլինել, ամբողջությամբ հասանելի ու հասկանալի չլինելը ամբողջությամբ, չեմ ասում սենց փակվես ու վերջ, բայց ամբողջությամբ էլ բացվել ու հասանելի լինել ճիշտ չի, որովհետև կդառնաս մի սովորական երևույթ, ավելի լավ է այդ մի փոքր այդ դիստանցիան ամեն դեպքում որպեսի լինի, ես այդպես եմ կարծում։ Սիրելի Նարեկ, ինչ կփոխեիք երկրագնդի վրա։ Շատ բաներ կա, որ կփոխեի, եթե ես կարողանայի այնպես անել, որ պատերազմ չլինի, առաջին հերթին այդպես կանայի, որ պատերազմ առհասարակ չլինի, մարդիկ ուղղակի չհասկանան պատերազմը ինչ է, այսինքն դրա մասին չմտածեն ու պատկերացրա լինի մի բան, ինչի մասին մենք չգիտենք, գաղափարել չունենք, ուրեմն չենք էլ մտածում, չէ՞, դրա մասին։ Այո, ես կուզենայի, որ պատերազմ լիներ մի բան, ասենց վերացնեի մարդկանց հասկացողության, հուշերի, ամեն ինչի ուղեղի մեջ ցենց հանե, իրենք սկի չիմ են պատերազմ, այդ ինչ բան է, այսենց։ Կուզենայի այնպես անել, որպեսի բնությունը քիչ աղտոտվեր, որտեղ իրականում մենք շատ ասենց քայքայում ենք մեր մոլորակը, մեր երկրագունդը, մեր ապրելակերպով ու գործարաններով ու չգիտեմ ինչով։ Երևի թե ամենակարևոր բաները հետա, որ կուզենայի անեի։ Ու քանի որ մանավանդ իմ տղայիս ծնվելուց հետո ես երեխաներին շատ այսպես վերաբերմունքս փոխվեց, առաջ էլ սիրում էի, բայց երբ որ ունեցա իմ երեխան, արդեն այսպես հասկացա, թե դա ինչ աշխարհ է։ Ես եթե կարողանայի այնպես կանայի, որ պուճուրները մանկությունը գոնը, հետո կմեծանան, իրանք գիտեն արդեն ինչ կանեն, դարտերի մեջ կընկնեն, հոգսերի մեջ կընկնեն, ինչ էդ իրանց գործն է, բայց կուզեի, որ մանկությունը գոնը երջանիկ անցնի, որովհետև շատ ու շատ խնդիրներ մարդու կյանքում հետագայում գալիս է մանկությունից հիմնականում, մանուկ հասակում ոչ լիարժեք երջանիկ մանկություն ունենալուց, ինչ-որ խնդիրներ ունենալուց, այդ ամեն ինչը հետագայում արդեն հասուն տարիքում մարդու մոտ շատ ուժեղ արտահայտվում է, բերում է ինչ-որ խնդիրների, իսկ եթե ոչ, եթե ունեցել ես լիարժեք հետաքրքիր գեղեցիկ մանկություն, հաստատ հետագայում էլ շանսերը մեծանում են, որ դու կլինես ավելի դրական, լավ, պոզիտիվ մարդ։ Եվ իմ վերջին հարցը, հաջողությունն ինչի շնորհիվ է տրվում մարդուն, եւ որն է անձամբ ձեր հաջողության գաղտնիքը։ Ես կարծում եմ, հաջողությունը տրվում է շատ աշխատելու, աշխատասիրության շնորհիվ։ Կարծում եմ, որ մարդու հաջողակ լինելուց էլ է դա գալիս, մարդ պետք է մի քիչ բախտավոր լինի, էլի, որտեղ կան մարդիկ, ովքեր շատ աշխատում են, բայց այսպես հաջողությունը կյանքը իրենց չի ժպտում։ Ես կարծում եմ, այստեղ մի քիչ պետք է նաև մարդու տրամադրվածությունը հաշվի առնել այդ ամեն ինչին, մարդը ինքն էլ պետք է ձգի իրեն այդ հաջողությունը, դու պետք է կյանքում տրամադրված լինես հաջողակ լինելու, դու պետք է քո մտքերով անընդհատ մտածես այդ պոզիտիվի ու այդ հաջողակ լինելու մասին, շատ մտածես ու շատ երազես ու շատ աշխատես այն ամենի մասին, ինչին ուզում ես հասնես, այդ դեպքում շատ քիչ է հավանական, որ դու հաջողության չես հասնի, որտեղ նու պետք այն աշխարհի ամենաանբախտ մարդը լինես, էլի, որ ինչ ուզում ես արա, մեկա քեզ հաջողությունը չի ժպտում։ Ես կարծում եմ, այդ աշխատասիրությունը եւ այդ հաջողությունը ընդառաջ գնալ շատ կարևոր բան է։ Բայց Սիրելի Նարեկ, Սիրելի Միլենա, ուրախ եմ, որ մեր հանդիպումն իրականություն դարձավ եւ մենք ունեցանք շատ հետաքրքիր ու կարևոր զրույց, որի համար հայտնում եմ ձեզ իմ շնորհակալությունը։ Ինչ կավելացնեք մեր այսօրվա զրույցին եւ ինչ կմաղթեք մեր սիրելի հեռուստադիտողներին։ Ես էլ շատ ուրախ եմ, իրոք շատ հաճելի էր հյուրընկալվել քեզ։ Կավելացնեմ, որ ինձ համար շատ անսպասելի զրույց էր, որտեվ իմանալով, որ գալու եմ
հյուրն եմ լինելու քեզ, այսինքն ինձանից շատ ավելի տարիքով փոքր մի աղջնյակի, աղջնյակ, մի աղջնյակի, կարծում էի, որ մենք ավելի այսպես մանկական ու թեթև թեմաների շուրջ ենք զրուցելու, բայց պարզվեց, որ շատ ավելի խորը, շատ մեծական ու երբեմն նաև ինչ-որ չափով փիլիսոփայական ինչ-որ թեմաների մենք անդրադարձանք, ինչը ինձ համար շատ հաճելի էր, շատ զարմացա և հաճելիորեն զարմացա։ Ձեր հեռուստադիտողին էլ կմաղթեմ, որպեսզի հավատարիմ մնան ձեզ, միշտ նայեմ ձեր հաղորդումները, քանի որ արդեն կարծում եմ բոլորս էլ հասկացանք, որ այս հաղորդումները ոչ միայն ժամանցային են, այլ նաև ինչի՞ չէ կյանքում, կարող են ինչ-որ մեկի մեր խոսակցությունից գոնե մի բան, ինչ-որ մի խորհուրդ, չգիտեմ, մեկ ժամ զրուցեցինք օրինակի համար, այդ մեկ ժամվա ընթացքում ասաց մի որոցե նախադասություն, մի բալիկի, մի երիտասարդի մեջ ֆիքսվի ու դա նրան կյանքում ինչ-որ ձև օգտակար լինի, որպեսզի ճիշտ առաջնորդվի։ Այնպես որ բոլորիդ մաղթում եմ բարի դիտում, ձեզ էլ անխափան եթեր։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։ Հեքիաթֆիլմ բլոգի եթերում արվեստ և մշակույթ հաղորդումներ։ Մեր այս թողարկման հյուրը սիրված և շատ տաղանդավոր երգիչ Նարեկ Բավեյանն էր։ Հետևեք մեր թողարկումներին, կհանդիպենք։